Հայկական հեռուստայի Տերյարա չին եւ միակ հաղորդաշարը, որն անդրադարձավ մեր հայ շոու-բիզնեսի ամենից ամենաիրադարձություններին, տալով մեն ճշգրիտ եւ հավաստի պարզաբանումներ, դա իհարկե ամենից ամենան է։ Ողջույն, դուք շարունակում եք դիտել ամենից ամենաժամանցային ATV-ին եւ այս պահին ձեր էկրաններին է ամենից ամենաաստղային տասնյակը, որը վարում եմ ես Լեաննան։ Դե իսկ այժմ հայտարարում եմ մեր այսօրվա հիմնական անվանակարգը՝ ամենից ամենաաստղային հարսանիք։ Հարսանիքն ինքնին մի իրադարձություն է, որի մասին խոսում եմ հասարակությունը, այլ չեմ խոսում աստղային հարսանիքների մասին։ Թեմա, որի մասին քննարկում են բոլորը, սկսած ստարոսիկներից մինչև հրավիրված հյուրերի կազմը։ Եվ մենք այսօր որոշեցինք անդրադառնալ այս հետաքրքիր թեմային, քանի որ վերջին ժամանակաշրջանում շատ աստղային հարսանիքներ են եղել։ Ձեր բազում խնդրանքներով այսօր մենք անդրադառնում ենք մոտակա 1 ժամվա ընթացքում հենց ամենից ամենաաստղային հարսանիքներին։ Տենդենցիա կա հարսանիքներ անելու, գեղեցիկ հարսանիքներ, կրեատիվ հարսանիքներ անելու համար մարդիկ սովորել են, կուլտուրան զարգացել է, որ պետք է անել գեղեցիկ։ Ուղղակի շատ բաներ կա, օրինակ ինչ որ տարոսիկ կամ ապրիզիլոնն է, ինչ որ բաներ մեջը հարսանիքի վաղ, դա ամեն ինչը վերցրած է ուրիշ հարսանիքներից, ուրիշ տեղից։ Եվրոպական հարսանիքներից, ինչ որ արևելքից, ինչ որ ադատները բաներ վերցնում ենք, միացնում ենք, հայկական ձևով մատուցում ենք։ Օրինակ ես վերջերս հարսանիքի մեջ փորձեցինք սենց մի բան անեն, հարսը եւ փեսան պահում են մի մեծ մոմ սենց, եւ երկու հատ առանձին մոմերով երկու կողմից ծնողները վառած բերում են, վառում են այս մոմ շատ գեղեցիկ երաշխիքի տակ։ Իմաստը այն էր, որ երկու տան կրակը, այդ ճրակը միացնում են եւ մի մեծ բանա արդեն նոր ընտանիք է գոյանում, եւ հաղորդավարը ասում է, որ այս մոմը բոլոր ձեր տոներին, ծնունդներին, կնունքներին իտալիալ է, պետք է վարվի ձեր տունը, ինքը մոցարսես մի փոքր աբույջ է դառնում, որը հարսանիքի օրվանից սկսվում է։ Գեղեցիկ բաներ, որը բերվել է Չեխիայից։ Հարսանական դիմահարդարումը պետք է լինի անտեսանելի, միևնույն ժամանակ գեղեցիկ, ընդգծելով դեմքի առավելությունները եւ թաքցնելով փոքրիկ թերությունները։ Հարսանական դիմահարդարման համար որևիցե կարծատիպ գոյություն չունի։ Այդ իսկ պատճառով յուրաքանչյուր ոճում կարող են ձևավորել հարսանեկան կերպար։ Ռոմանտիկ հարսնացուները կարող են իրենց դիմահարդարումը հարմարեցնել ցաղկային ձևավորման հետ։ Իսկ գլամուրային հարսնացուների դիմահարդարումը դիմահարդարման հիմնական ակցենտը աչքերն են։ Բոլորի կողմից շատ սիրված մոքի այը, որը կարող է լինել փայլուն կամ անփայլ տարբերակով։ Ընդհանրապես շրթներքի ընդհանրությունը շատ մեծ կարևորություն ենք տալիս, քանի որ կերպարի բաղկացուցիչ մասն է կազմում շպիտը։ Եվ ինչպես նաև այկերի ստվերաներկը, որը ավելի առողջ եւ թարմ տեսք է ապահովում։ Վերջին երկու նշվածները ցանկալի է լինել նույն երանգի, որը ավելի է գծում երիտասարդությունը։ Այնուամենայնիվ, ամենականացի դիմահարդարումը դա բնականն է, եւ չպետք է մտածել, որ դուք կլինեք անշուք, հակառակը դուք կմամնավորեք բնական գեղեցկությունը։ Ամենից ամենան աստղային հարսանիքներին արդեն հասցրել է անդրադառնալ, այն էլ ոչ մեկ անգամ։ Հիշում եմ 2009 թվականին ամենից ամենաաստղային հարսանիք ճանաչվեց Սիրուշուի եւ Լևոն Քոչարյանի հարսանիքը, 2010 թվականին Հայկոյի եւ Անահիտ Սիմոնյանի հարսանիքը։ 2011 թվականը այդքան էլ մեծ չէր աստղային հարսանիքներով, եւ այնուամենայնիվ մենք առանձնացրեցինք նրանցից առավել ուշագրավները եւ գումարելով այս տարվա հարսանիքները աստղային հարսանիքները, մենք ներկայացնում ենք այսօրվա շքերթը։ Տասնյակը դիտում ենք հենց այս պահին։
Այս տարի օգոստոսի 4-ին տեղի ունեցավ երգչուհի Արևիկ Գալավերդյանի եւ նրա ֆրանսիահայ ընտրյալի ամուսնական արարողությունը։ Իր դրամաբանական եզրահանգմանը եկավ մի գեղեցիկ սիրավեպ, որը կարելի ասել ծնվեց շնորհիվ համացանցի։ Ամենից ամենան այս տարի անդրադարձել էր նրանց սիրո պատմությանը, այնպես որ այս պահին անցնենք բուն հարսանիքին։ Եվ սկսենք թերևս նրանից, որ հարսանիքի օրը օգոստոսի 4-ը որոշվել էր դեռ անցյալ տարի նշանադրության ժամանակ։ Հարսանիքի հետ կապված ամեն ինչով զբաղվել եմ ես, չնայած ամուսինս ինձ ամեն ինչում աջակցում էր, այսինքն ինչ մտահղացում ունեի, բոլոր պլաններս իրականացրեց հենց նա։ Արևիկը շատ գաղտնապահ է։ Հարսանիքի սցենարի մասին երևի թե մենք իմացել ենք ընդամենը 100%-ից 30%-ի մասին, մնացածը նա արել է Հայկի հետ գաղտնի։ Ինչպես արդեն նշեցինք, Արևիկի ամուսինը Հայկը, ֆրանսիահայ է, եւ հարսանիքի կազմակերպչական հարցերին հետևում էր դարձյալ համացանցով Արևիկի հետ շփվելիս։ Սակայն ամեն ինչ շատ գեղեցիկ ստացվեց եւ ամենակարևորը՝ բազում անակնկալներով։ Սկսենք նախ նրանից, որ Արևիկը մանրակրկիտ ուսումնասիրել էր բոլոր հնարավոր հարսանյաց կայքերը, որպեսզի հասկանա, թե որ միտումներն են այսօր ակտուալ։ Գալով որոշակի եզրահանգման եւ դրանք համադրելով մեր հայկական ավանդույթների հետ, ստացվեց մի գեղեցիկ հարսանիք, որը հաճույքով վայելում էին բոլոր հրավիրվածները։ Ունեի 6 հարսնակուր, բոլորը միանման հագուստներով։ Նա պատրաստել էր 1 զգեստ, որի մասին մենք գիտեինք։ Իսկ երկրորդի մասին ընդհանրապես ոչ մի բան չգիտեի։ Սկզբից որոշել էի, որ պետք է լինեմ ինչ-որ թեթև հանգիստ զգեստով։ Արդեն մոտ 1 ամիս էր մնում, որ պետք է հարսանիքը լիներ, որոշեցի, որ չէ, ուրիշ շոր եմ ուզում։ Հենց մտել էի նայել էր արդեն ծիծաղում էր ինձ վրա, իմ դեմքի արտահայտությունից զարմացել էի, ահա որ։ Նաև փոքրիկ հարսի զգեստ էին պատրաստել իմ շնիկի համար։ Հարսանյաց ողջ հարդարանքը կարմիր եւ սպիտակ գույների համադրության մեջ էր։ Այդ նույն տրամաբանությամբ էր մտածված նաեւ Արևիկի հարսի կերպարը։ Ծաղկեփունջը, շրթներքը ալ կարմիր էին։ Անդրադառնանք բուն հարսանյաց արարողությանը, որն ինչպես հյուրերն են փաստում, եվրոպական ոճի մեջ էր, սակայն հայկական ավանդական տարերի առկայությամբ։ Եկան իմ հետևից զուռնա, դհոլ, հարսնակրերս դուրս եկան դիմավորելու փեսային, փեսան պարելով էր գալիս։ Ինչպես արդեն նշեցինք, Արևիկի եւ Հայկի հարսանիքը լի էր անակնկալներով եւ հուզիչ պահերով։ Հուզիչ պահ եղավ, երբ որ մտան Արևիկն ու Հայկը սրահ, նրանց դիմավորեց ակունք համույթը, ու ամենահուզիչը նա էր, որ հենց Արևիկի հայրն էր երգում այդ երգը, հայրս էր երգում թաքվորակով, այսինքն գովում էր իր փեսային, այդպես էր։ Ամենաերևի տպավորիչը եղավ, երբ իմ երկի ժամանակ, երբ ես զգեստափոխվեցի եւ սկսեցի երգել։ Իմ աչքերն այսօր կարծես լցվել ես մի նոր փայլով։ Ես կյանքում չեմ մոռանա Հայկի դեմքը, այդ պահին, որ Արևիկը սկսեց երգել, մտավ սրահ, այդ անմոռանալի էր ու բոլորիս լացելը չեմ մոռանա։ Հաճախ լույսերը վառվեցին, ես տեսա, որ բոլորը հուզվել են, իսկ բոլորը լաս էին լինում, բացի ինձանից, դու իսկ ամուսին ես էլ հուզվել։ Սեր ուրիշ ոչինչ։ Ներկապահի Արևիկ Գալավերդյանի ամուսինը գտնվում է Ֆրանսիայում։ Շատ շուտով նրան կմիանա Արևիկը։ Մեզ մնում է միայն նրանց մաղթել երկար-երկար երջանիկ եւ սիրառատ տարիներ եւ բազում-բազում բալիկներ։ Արևիկ Գալավերդյանի հետ աշխատեցի ես, քանի որ ընտրված էր շատ ճիշտ կլասիկ հարսանեկան զգեստ եւ համապատասխան ծաղկեփունջ, դա ինձ թելադրեց ընտրել շատ ներքի գույնը։ Դիտելով արդեն հարսանեկան
նկարները, համոզում եմ, որ կարմիր շերտերը շատ ճիշտ էր ընտրված ընդհանուր հարսանեկան ձևավորման հետ։ Չեմ մասնակցել այդ հարսանեկին, կուզեի մասնակցել, որովհետև փաստորեն ֆոտոներից հասկացա, որ շատ ճաշակով է ինքը։ Համադրությունը սպիտակ կարմիրը շատ գեղեցիկ է։ Ես սիրում եմ կրեմով կարմիրի հետ համադրությունը, բայց սպիտակը կարմիրի հետ էլի գեղեցիկ է։ Երկուսն էլ այսպես նասի շինը գույներ են, դրա համար այստեղ մի փոքր երրորդ գույններ պետք, բայց միևնույնն է շատ գեղեցիկ է։ Այս տարի հունիսի 2-ին կայացավ նաև երգչուհի Լայանայի և Ռոլանդ Պողոսյանի հարսանիքը։ Շատերն այս պահին մտածեցին. Ինչպես? Միթե նրանք արդեն ամուսնացած չեն։ Պարզվում է, որ ճիշտ է, նրանք արդեն 2 տարի է, ինչ մի տանիքի տակ են բնակվում, սակայն պաշտոնական հարսանյա ծառայողությունը գործը դեռ չէր հասել։ Արդյունքում փոքրինչ ոչ սովորական հարսանիք ստացվեց, քանի որ հարսն ու փեսան նույն տնից գնացին եկեղեցի։ Ինչպես բոլոր հարսերը աշխարհում, ես նույնպես հուզվում էի հարսանիքից առաջ, չնայած արդեն մենք միասին էինք ապրում և թվում է, որ այդ գացմունքային, հա, այդ հուզումնալից պահերը արդեն անցկացրել ենք, բայց ոչ։ Ամեն ինչ սկսվեց ուրեմն ֆուրշետի սեղանից, որը պատրաստել էր Լիանան, գիշերը չէր քնը, մինչև ժամը 6-ը, ու առավոտյան ժամը 9-ին արդեն տանից դուրս էր եկել ու շտապում էր Վարսավիրանոց, մեյքափ եւ այլ եւ այլն։ Հարսնակույրը իմ մանկության ընկերուհին էր, Լիլիթը։ Փոքր ժամանակ իրեն խոսք է տվել, որ ինքը իմ հարսնակույրն է լինելու եւ աղջիկը ստիպված չէր ամուսնացել։ Սակայն այդ ամենին նախորդեցին հարսանիքի նախապատրաստական լուրջ աշխատանքները։ Քանի որ շատ-շատ սիրում եմ ժողովրդական կատարումներ, իսկ Լիանան էլ շատ գեղեցիկ ու շատ լավ է կատարում այդ կատարումները, ես իրան մի փոքր խնդրանք, հանձնարարություն ու ոնց որ պահանջել էի, որ այդ օրը որպես նվեր մի քանի երգեր կան ժողովրդական կատարի ինձ համար, նույնիսկ ինքը ասում էր, որ չունի որոշակի երգերի բառերը եւ այլն, մոռացել է, բայց գտա այդ բառերը, բերեցի, տվեցի, ինքը սովորեց։ Կեսը արեցի այդ խնդրանքների, կեսը ոչ։ Չի երգե մի հատ երգ, որը որ շատ եմ ուզել։ Ինչ վերաբերում է պսակադրության համար եկեղեցու ընտրությանը, ապա դա Լայանայի մենաշնորհն էր։ Իմ խնդրանքով ընտրեցինք Էջմիածնի Սուրբ Գայանե վանքը։ Ես ընդհանրապես սիրում եմ ինքը փոքրիկ գողտրիկ եկեղեցիներ։ Անդրադառնանք հարսանյաց խնջույքին, որին ներկա էին Լայանայի և Ռոլանդի ամենամտերիմ և հարազատ մարդիկ, այդ թվում նաև շոու բիզնեսի ներկայացուցիչներ։ Հարսանիքին ներկա էին հայտնի մարդկանցից Էրիկը Կարապետյան, Սերժոն, Արամայիսը Հայրապետյան, Լուսինե Աղաբեկյան, պրոդյուսերը Դավիթը իր կնոջը Զարայի հետ։ Մուտքը հարսի եւ փեսայի միշտ լինում է պարի ուղեկցությամբ, հա, ինչ որ վալս պարա դրվում եւ այլն, ես ի սկզբանե հրաժարվել եմ այդ մտքից, որովհետեւ ասած ես քեզ հայտարարք կանեմ, ասած ես չեմ պարի, ես կխառնեմ պարը։ Եվ պարեցինք, դա կոչվեց հետեւյալ կերպ ձևակերպեցին՝ առաջին սիրո տանգոն։ Հա, պարեցինք սովորական տանգո Բոչելի կատարման ներքո։ Շատ ուրախ, զավեշտալի պատմություններով լի հարսանիք ստացվեց, թեև Ռոլանդն անկեղծացավ ասելով, որ ողջ հարսանիքի ընթացքում շատ լարված է եղել, որպեսզի ամեն ինչ անցնի հավուր պատշաճի, եւ դա կարծես թե նրան հաջողվեց։ Եթե անգամ չի արվում պսակադրության արարողությունը, բայց անպայման հակեք սպիտակ զգեստ եւ օրհնվեք Աստծո կողմից, որովհետև այդ զգացումը կյանքում ոչինչին չի փոխարինի։ Շատ համապատասխան զույգեր են։ Լայանան ինքը կարող էր դառնալ մեր հայ աստղերի մեջ ձիվա հասկացողությամբ, կարող հանգարեց ամուսնությունը, չեմ կարող դրա մասին ասել ոչ մի բան, որ ինքը չհասավ այդ ձիվա հասկացողությամբ, կարող է եւ դառնա նույնիսկ, կարող է եւ ամեն ինչ սպասվում է, որտեղ ինքը շատ հետաքրքիր է սենց տեսք ունի։ Լայանայի հետ աշխատեցի ես, շատ հեշտ է Լայանայի հետ աշխատելը, քանի որ ունի հիանալի դիմագծեր եւ շատ հեշտ էր ընտրել որևիցե կերպար։ Մենք ընտրեցինք կլասիկ հարսանեկան դիմահարդարումը։ Bye-bye.
ամենից ամենանկրկին ես հերում եմ եւ ես սիրով ուզում եմ ողջունել բոլոր նրանց, ովքեր հենց այս պահին միացան մեզ։ Հատուկ ձեզ համար եւս մեկ անգամ հայտարարում եմ մեր այսօրվա հիմնական անվանակարգը՝ ամենից ամենաաստղային հարսանիքը։ Եղբայրներ հեռուստասերիալի միակ չամուսնացած եղբայրը Ռաֆոն, ինչպես շատերին է հայտնի, կյանքում ամուսնացած է։ Ավելի ճիշտ ամուսնացած է այդ հերոսին մարմնավորող դերասան Ստեփան Ղամբարյանը։ 2011 թվականի փետրվարի 11-ին տեղի ունեցավ նրա եւ Անի Ամիրյան Ղամբարյանի հարսանյաց հանդիսավոր արարողությունը։ Սակայն սկսենք թերևս նրանց առաջին հանդիպումից, որի կայացմանը կարելի ասել առիթ հանդիսացան Անի եւ Ստեփանի ընդհանուր ընկերները, այդ թվում նաեւ դերասան Վարշամ Գևորքյանը։ Գարուն էր, շատ լավ հիշում եմ։ Ու իմ համար շատ դեպրեսիվ շրջան էր։ Ու այդպես մի երեկո ներկայացումից հետո ասենց շատ լավ դրամատուրգությամբ հանդիպում եմ շատ պատահական Ստեփանին, մեր ընդհանուր ընկերոջ Տաթևիկի եւ ընդհանուր ընկերոջ Վարշամի մի փոքրիկ ասենց սրճարան ունեինք, որտեղ հաճախ հանդիպում էինք։ Այդօրը նախ շատ անդրադարձ էի ու հանկարծ մեկ էլ հայտնվում եմ միտեղ, որ մի քիչ լիցքաթափվեմ, մի քիչ թեթևանամ այդ ամեն ինչից ու հանկարծ տեսնում եմ նրան։ Իմեր դեպքում եղել է այսպես, եկա, տեսա, հաղթեցի։ Անին իմ համար արդեն ամեն ինչ էր դարձել, առավոտ, երեկո, կեսօր, ամեն ինչ։ 2010 թվականին ծանոթացանք Գարնանը եւ ամուսնացանք 2011 թվականի փետրվարին։ Որոշեցինք հանդիպել եկեղեցուն։ Անին այդպես ուզեց, ես դեմ չէի։ Հայրս եւ հոր եղբայրս երկուսն էլ ինձ համար շատ սիրելի, իմ կյանքի կարևորագույն տղամարդիկ, ինձ ուղեկցեցին եկեղեցի հանձնելու Ստեփանին։ Դա կարծես թե Անի եւ Ստեփանի միակ միջամտությունն էր հարսանիքի սցենարին, քանի որ մնացած ամեն ինչ իր ուսերի վրա վերցրեց Անի եղբայրը, Արտավազդը։ Իսկ դիզայնի հետ կապված բոլոր հարցերը Անի ընկերուհին, դիզայներ մոդելավորող Լիաննա Սարգսյանը։ Մեզ մնում էր միայն այդ օրը լավ դրամատրություն հաղորդել, լավ էներգիա հաղորդել դահլիճ ու հուսով եմ ստացվեց, որովհետև բոլորն ասում էին, այն ինչ ուրախ հարսանիք է։ Մինչ հարսանիքի մանրամասներին անցնելը, մատնանշենք եւս շատ կարեւոր մի փաստ՝ հարսանիքի քավորի ընտրության փաստը։ Փոքրուց ճանաչել եմ Արամոյին, Էմային եւ շատ սիրել եմ, մենք հարևաններ ենք եղել եւ շատ հետաքրքիր էր, որ Ստեփանը նույնպես ժամանակին աշխատել էր Արամոյի հետ եւ շատ մտերմացել էին։ Մարդիկ, որոնք իրենց պահվածքով, իրենց ապրելակերպով միշտ ինձ հիացրել են։ Ստեփանը առաջարկեց, որ շատ լավ կլինի, հա, եթե լինեն Արամոյենք մեր քավորը եւ իհարկե իմ կողմից մի անգամից դա ողջունեցի ու այդպես դարձանք քավոր Սանի Քարազատներ բարեկամներ։ Անդրադառնանք հարսանյաց հանդեսին, որին ներկա գտնվեցին մեր հայկական շոու բիզնեսի ամենավառ ներկայացուցիչները։ Հարսանիքին ներկա էր Էրիկը, Նարեկ Բավեյանը, Ռազմիկ Ամյանը, Սիլվա Հակոբյանը, Արամեն, Վարդան Բադալյանը, որոնք եկան, երկեցին ու շատ ուրախացրեցին։ Իմ ընկերներից Արմանը Ջուլհակյան, որը հրաշալի պարող է, որոշել էր հետաքրքիր անակնկալ մատուցել, պարային այսպես ակրոբատիկ համար ներկայացրեցին հարսանիքին, որը նույնպես շատ մեծ անակնկալ էր։ Թերևս շատ դրամաբանական կլիներ, որ հարս եւ փեսայի պարն էլ բեմադրված լիներ, չէ՞ որ Ստեփանը պրոֆեսիոնալ պարող է, սակայն տեղի ունեցավ մեկ այլ բան։ Այդ հարսանեկան պարի փոխարեն ես երգեցի Անիի դուետ Արամեի հետ, ես ուղղակի Արամեի ձայնը հանեցի, Արտավազդի հետ էինք մտածել Անիի եղբոր։ Ինձ համար իհարկե դա շատ զարմանալի եւ շատ հաճելի անակնկալ էր։ Գեղեցիկ, ճաշակով, ուրախ, բայց միևնույն ժամանակ շատ զուսպ, առանց ավելորդ այլևայլությունների հարսանիք ստացվեց արդյունքում, որից շատ գոհ մնացին թե հարսնու փեսան, թե բոլոր հրավիրված հյուրերը։ Դա մի օր էր, որից հետո մենք պիտի ապրեինք միասին։ Ինձ համար ամենակարևորը այդ օրվա խորուրդը դա էր։ Կուզեի, որ ինչ-որ ստեպով սկսվեր իրանց հարսանիքը, փեսան ինչ-որ միած սիրուն նվեր աներ, անակնկալ նվեր, ասենց մտնում են, պարը գեղեցի սկսվում է, մեկ էլ ասենց պիջակը հանում է ու փեսան սկսում է ստեպ պարեն։ Ես երջանկություն եմ ցանկանում Անին, Ստեփանին, իրենց ընտանիքին եւ կարծում եմ, որ շատ գեղեցիկ եւ համահունչ զույգ են։
Անդրադառնալով համաշխարհային մեծության հարսանիքներին, անպայման պետք է փաստել, որ 2012 թվականի ամենից ամենահարսանիքը Հարք Հայզեն Ուիլյամի և Քեյթ Միդլթոնի սակադրություններ, որը տեղի ունեցավ այս տարի ապրիլի 29-ին և որին հետևում էր ողջ աշխարհը։ Սակադրությունը տեղի ունեցավ Վեստմինստրյան Աբայությունում և հարսնացուի գեղեցիկ շրջազգեստը հատուկ պատվիրված է եղել Ալեքսանդր Մակուինի նորաձևության տան։ Ինչը վերաբերում է հարսնացուի գլուխը զարդարող տիարային, ապա այն պատվիրված է եղել կարկինից։ Պաշտոնական այս իրադարձությունը հրավիրված է եղել 1900, այդ թվում նաև Սեր Էլթոն Ջոնը, Դևիդ Բեքհամը իր կնոջ Վիկտորիայի հետ, Ելիզաբետ II-ը և մի շարք այլ հայտնի մարդիկ։ Ի դեպ, Ելիզաբետ II-ը նորապսակներին մատուցեց իսկական թագավորական նվեր՝ Քեմբրիջյան հերցոգի և հերցոգուհու տիտղոսը։ Տեսքի սիրով շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր ամենից ամենահասկային հարսանիքների տասնյակ։ Արյալս ձերում Եվայի և Եվիալի հաճանակամայ և ասիակամ, այս այժմ ոսկր ոսկերացի մոց և մարմանի մարմայում է, սա գոչեսի գինձի հարմայում է առա։ Այս տարի ապրիլի 29-ին ստեղծվեց ևս մեկ գեղեցիկ աստղային զույգ։ Էդգար Ռոստոմյանը, ում հանրությունը ճանաչեց նախ Արմենոյից խմբից, ապա եղբայրներ հեռուստասերիալից և Հայաստանի առաջատար մոդելներից մեկը, Նադեժդա Հովանիսյանը, այդ օրը դարձան ամուսիններ։ Սակայն դրան բնականաբար նախորդել է շատ գեղեցիկ սիրոմի պատմություն։ 13 ավգուստ 2011 թվականը յուրահատուկ հանդիպում էր, որ չէի կարծում, որ նա կմերժեր այդ հանդիպման տեղը, վայրը և մեր նաև մասնակցությունը դիտելու այդ այսպես հրավերքը, և այդպես էլ ստացվեց։ Մեր առաջին կյանքի առաջին հանդիպումը տեղի ունեցավ հենց Վազգեն Սարգսյանի մարզադաշտում համայնքական խաղերի բացման ժամանակ։ Предложение сделал он очень неожиданно. Предложение о замужестве. То есть мы вначале обручились, но он мне сделал предложение сразу о замужестве. Ну, я сразу согласилась. Мы обручились в декабре месяце этого же года, 2011 года, и решили отложить свадьбу на более теплые дни, то есть весной. Սկսվեցին հարսանիքի նախապատրաստական աշխատանքները, որոնց կազմակերպչական ողջ հոգսն իր ուսերին վերցրեց Էդգարը։ Большую часть ответственности, конечно, мой супруг взял на себя день свадьбы, но для меня было важно и принципиально платье от дизайнера. Ну, мы решили обратиться к нашему давнейшему другу Мика Даниэлян. Так как я по профессии модель, надо было выбрать что-то оригинальное, нестандартное. И предложение Мики нам очень пришлось по душе. Эдгари и Надежда и Харсаняц Арарухутюна шатерны да пастель. Нуман е егэл фильми на Караханман энтацки. Да теревас пайманавор вазер те гравирвац юрери казмов, ев те гегэцик мтацвац энтацакарков. Миянгамис нешенк вор Харсаник и имеч керумер авандакан хайкакан тарер. Нашими крестными являлись моя близкая подруга Люсина и ее супруг Данило. Он по национальности итальянец. Որոնք նաև յուրատուկ անակնկալ նախապատրաստեցին մեզ համար, Լուսինեն որոշեց երգել մեզ համար. Были мои коллеги из мира моды. Были коллеги супруга, это актеры, музыканты. Բավականին տարբեր բնագավառներից էին նրանք, սկսած երաժշտական աշխարհի մեջ շատ սիրված իմ կոլեգաները Շուշան Պետրոսյանը, Նիկ Եգիբյանը, Աննա Խաչատրյանը, որոնք այսպես գեղեցկացրեցին մեր հարսանեկան այդ երեկոն նրանց ստեղծագործություններով։ Հարսանյաց հանդիսությանը Էդգարն արել էր ամեն ինչ, որպեսզի իրականացնի իր սիրած էակի բոլոր ցանկությունները։ Քանի որ նա չափազանց շատ էր սիրում Լիլի ստեղծագործությունը, մենք միասին բարձրացանք բեմ, փորձեցինք ստեղծագործությունը կատարել և երգել։ Էդգարի և Նադեժդայի Հարսանյաց հանդիսությունն անցավ կարծես թե միակնթարթում, անգամ որոշ պահեր, թե Նադեժդան և թե Էդգարը վեր են հիշում արդեն տեսանյութը դիտելով։ Կա, չէ, այդպիսի ավանդույթ, որ վերջում հարսանեկան երեկոն վերջացնում եմ բարի գիշեր բարեկամներ ստեղծագործությամբ։ Իմ պարագայում մենք վերջացրեցինք Շարլ Ազնավուրի գեղեցիկ ստեղծագործությամբ, Շի, այդպես էլ կոչվում ստեղծագործությունը, և կարծես մարդիկ որոշեցին, որ պետք է նստեն
անմիջապես, քանի որ վառվեցին լույսերը Երևանը, եւ ոչ մեկ չափազանց օգտի մտնելորդեր, ոչ մեկ չեր ցանկանում տուն գնալ, ժամը 2-ն էր արդեն, եւ դա շարունակվում է երեքը։ Էդգարի Ընտրյալին, Նադեժդային շատ երկար տարիներ է, որ ճանաչում եմ գործի բերումով, նորաձևության ասպարեզից, պետք է ասեմ, որ Էդգարին շատ համապատասխան եւ շատ գեղեցիկ ու հետաքրքիր մի աղջիկ։ Իրանք այնպես ոնց որ երկու մոդել լինեն, այտենց իրանք համար ամեն ինչ շատ սիրուն կարող է լինել։ Ուղղակի մի հատ այսպես նյուանս կմտնի, չգիտեմ հարսանեկի վատ, հարցի փունջի տեղ ես Նադեայի տեղը սպիտակ կատու կբռնեի ձերքին։ Անդրադառնանք ռուսական աստղերին եւ անպայման ուզում եմ մատնանշել արտասովոր մի ցուցակադրություն, որը կայացավ հայտնի հաղորդավար 48-ամյա Ալեքսանդր Գարդոնի եւ 18-ամյա ուսանողուհի լրագրողուհի Ելենայի միջեւ։ Հարսանեկի մանրամասներին զույգը անդրադառնալ չի ցանկանում, սակայն հայտնի է, որ ցուցակադրությունը տեղի է ունեցել դեռ 2011 թվականի դեկտեմբերի վերջին, սակայն այդ ուրը այնքան էր քողարկվում, որ ի հայտ եկավ միայն այս տարի փետրվար ամսին։ Հայտնի է նաեւ, որ Ալեքսանդր Գարդոնի այս կինը, Ելենան, թվով 3-րդ կինը, իր ուսանողուհին, իսկ նախորդ երկու կանայք եւս կապ են ունեցել լրագրողության հետ։ Սակայն Ալեքսանդր Գարդոնը նաեւ անկեղծանում է, ասելով, որ այս ցուցակադրությունը միգուցե օրինական պաշտոնական բնույթ չկրեր, եթե իր ընտրալը լիներ օրինակ 35-30 կամ գոնե 25 տարեկան։ Սակայն երբ խոսքը գնում է 18-ամյա օրիորդի մասին, ապա պաշտոնական այդ արարողությունը կարևոր է։ Դե ինչ ես սիրով շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր հայկական ամենից ամենաաստային հարցանիքները։ Մայքլ Քոթանջյանի ամուսնությունը մեծ անակնկալ դարձավ հայ հանրության համար, եւ դա զարմանալի չէր, քանի որ նրա մոտ ամեն ինչ շատ արագ ստացվեց։ Ընդամենը 1 տարվա ընթացքում դեպքերն այնպիսի զարգացում ապրեցին, որ արդյունքում այս տարի ապրիլի 19-ին տեղի ունեցավ Մայքլ եւ Աշխեն Քոթանջյանների հարսանիքը։ Ինչպես ամեն ինչ սկսվեց։ Նշանդրեքը ինձ համար անակնկալ է եղել, քանի որ մենք նախապես չենք պայմանավորվել, որ պիտի ամսի 25-ին լինի հենց մեր նշանդրեքը։ Սակայն ես Մայքին շատ էի նշել, որ շատ եմ սիրում դեկտեմբերի հենց 25-ը, եւ նա այդպես ինքնուրույն որոշեց անակնկալ անի, եւ հենց դեկտեմբերի 25-ին շատ գեղեցիկ սեղան էր պատրաստել ռոմանտիկ մոմերով, եւ այդպես մատանին դրեց մատը, սիրո խոստովանություն արեց եւ միանգամից ամուսնական առաջարկություն։ Սակայն դրանից հետո որ կտրուկ չենք որոշել, թե երբ պիտի լինի։ Ի սկզբանե ես ուզում էի հենց փետրվարի 14-ին, Սուրբ Վալենտինի օրը, բայց ինքը ասեց՝ «Վայ, չէ, ցուրտա այդ օրը»։ Ես հարսի շոր պետք է հագնեմ։ Խնդրեցի նրան, որպեսզի հետաձգենք, թանկալի կլինի, որպեսզի բնությունը գեղեցիկ ծաղկած լինի, ձյունը հալված լինի, եւ որոշեցինք հենց ընդրան ապրիլ ամսվա 11-ը։ Հարսանիքի քավորը դարձավ ռեժիսոր Վիգեն Չալդրանյանը։ Քավորին շատ արագ որոշեցինք, Վիգեններ Չալդրանյան։ Հարսանիքի սցենարի գրմանը ես չեմ մասնակցել, այն վստահել եմ Մայքին։ Իսկ Մայքը դա գրում էր մեր հարսանիքի քավոր Վիգեն Չադրանյանի եւ նրա հայրիկի հետ։ Նախքան հարսանիքի սցենարին անցնելը փաստենք, որ Աշխեն հարսանիքի կազմակերպմանը գրեթե չմասնակցեց։ Անգամ հարսանյաց գեստն ընտրել է Մայքլը։ Աղջիկա համար ես գիտեմ, որ ամենակարևորը բնականաբար շորն է։ Ես շատ տարբեր խանութներում զգեստներ էին նայում, մտածում էի պատվիրեի տարբեր դիզայներների մոտ, բայց այդ ընթացքում չեմ իմացել, որ Մայքը որոշել է, որպեսզի զգեստը գնի Ամերիկայի Միացյալ Նահանգներից։ Ներից մեկին խնդրեցի Միացյալ Նահանգներում ու Կուչին, որը Skype-ը վերցրել էր եւ գնացել էր մտել էր հարսանյաց այդ սրահները եւ միասին ենք ընտրում։ Զգեստը տեսել եմ Երևան հասնելու օրը, բայց միանգամից շատ զարմացա, որովհետեւ եթե ես ընտրեի զգեստ, կընտրեի հենց այդպեսին, ինչպեսին, որ կար։ Ես իմ ու Մայքի անվան առաջի տարերով լոգոյ էի մտածել եւ որոշում ենք, որպեսզի այդ լոգոն օգտագործենք հարսանիքի ինչ-որ պարագայի վրա, եւ մտածեցինք, որպեսզի դա լինի հենց տարոսիկի վրա։ Դժվար թե կարելի է պատկերացնել, որ Մայքլ Քոթանջյանի հարսանիքն անցներ հայկական ավանդույթներով՝ դհոզուրնայի ուղեկցությամբ։ Մեր հարսանիքը այդքան էլ ավանդական չի եղել, հիմնականում ավանդույթները պահպանել ենք կրոնական կողմից։ Իսկ մինչև այդ ճիշտն ասած որոշեցինք, որ հարսնացուին պետք է ուղեկցի հայրիկը։ Եվ այնպես էլ եղավ։ Հանդիպեցինք այնտեղ, սակայն ես ինչպես բոլոր ավանդական հարսնացուները ուշացա։ Եվ հարսանիքի ծաղկեփնջի մասին։
անպայման ուզում էի, որ պիտի Կարմենի երաժշտության տակ կտրվեր տորտը, և հենց այդպես էլ եղավ։ Շուտով լույս աշխարհ է գալու Մայքլի և Աշխենի առաջնեկը, և Քոթանջանների տոհմը կշարունակի իր պատմությունը։ Ես ծաղկեփունջը նետեցի և բռնեց Մայքի փոքրիկ քույրիկը։ Ճիշտ է, այդ խորուրդը ծաղկեփունջի, քանի որ ես բռնեցի նրա մյուս քրոջ բուկետը, իսկ իմ բուկետը բռնեց նրա փոքրիկ քույրը, և նա հիմա այժմ նշանված է մեր հարսանիքի Ազապ Բաշու հետ, և շուտով նրանք պետք է ամուսնանան։ Մայքլ Քոթանջյանի կինը, Աշխենը, ունի շատ նուրբ դիմագծեր, և նրա համար ընտրվել էր իդեալական դիմահարդարում, ճիշտ գույնային գամը, եթերային զգեստ։ Շատ խորհրդանշական ամսաթիվ իրենց հարսանիքի համար ընտրեցին դերասան Անդոն և իր կինը Մերին 11-11-11, սակայն ասել, որ դա եղել է հարսանիք իր բոլոր ավանդական կանոններով, այդքան էլ ճիշտ չի լինի, և դա Անդոյի պարագայում շատ նորմալ է։ Ընդհանուր բոլորը եղել են հիմնականում շոու բիզնեսի ու հումորային փունջ, դա 32 ատամ ակումբի տղաները, Կարքին սերիալի Կարքին տղաները, մեր երկի ջերկչուհիները, այդպիսին որպես հարսանեկ էլ եմ ասում չի եղել, որովհետև միայն եկեղեցով ամուսնացանք և ես էլ չեմ գնացել հարսի հետևից տուն։ Ես գնացել եմ եկեղեցի, սպասել եմ հարսին, հարսը եկել է եկեղեցի, եկեղեցում առողջություն եղել եմ, միանգամից գնացել եմ դահլիճ։ Տերդեմ են, որ եկավ տեսավ, ընդալուց մեռավ, Անդոյին որ տեսավ, ընդալուց մեռավ ու եկեղեցի որ հիմնականում դուրս են գալի, հիմա թազը բան կա չէ, տենց ես վերջերս եմ մտել, տենց վարդի թերթիկն եմ ստում հարսու պեսայի գլխին բան, ուրեմն ասես լիքը երեխեքը կանոնացեն, տենց ծաղիկն ես ձեռնը, բան ես այդ ծաղկա թերթիկն էլ ձեռը չպայ, լիքը լսեցի բերանս, տենց ես ասեցի դուրս գայն, գնացի կան Անդոյի տեմ, տկեցի Անդոյի երեսի, վարդի թերթիկները, ու այդ պահին տենց երեխեք որ ես ծաղը կրետ դինեն, ասես ձեները գալի, աննասում դեպիլ հիմա ասես ձեները գալի, իսենց մեծ բերաները բարձում։ Մարդին Մկրչյանի ասաց երկար անիկդոտ էր։ Պենց հավաքվել էինք ընկերներով ու պենց փակ գժություններ էինք անում են։ Մեզ շատ չպահանջվեց ալկոհոլ օգտագործել, որպեսի նորմալ հայավարի կեփանենք։ Ընդամենը երկրորդ-երրորդ բաժակից հետո բոլորը պարում էին, բոլորը շատ ուրախ էին ու վայելում էին այդ անմիջական ու լավ մթնոլորտը։ Պարել են, ուրախացել են բոլորը, լույսել էս խավար, մթի մեջ, բան։ Մի հատ միկրոֆոն կար, սաղի մոտ ֆռում էր այդ միկրոֆոնը, որովհետև այն թամադա չկար, էլի թամադա ասվածը չկար, ով ինչ ասում էր, ով ինչ ուզում էր անում էր։ Մտածեցի, պետք է երգեմ իմ հայկական պարային ծեցուցերը, երգերը, որպեսզի մարդիկ ուրախանան, այդ երգերի տակ պարեն, ու հետաքրքիր է, որ այդ ժամանակ նոր դուրս էր եկել իմ ծուկը երկը, տեսա ոլովակը նոր էր դուրս եկել, ու ինչ շատ դուր եկա, որ ամբողջ դահլիճը տենց պահանջում էր, որ ես ձուկը նարեք, ձուկը երկի, ձուկը երկի։ Անգամ ավանդական խորովածը բերվեց ոչ ավանդական ձևով։ Իսկ խորովածը բերվել է Մայքլ Ջեքսոնի, Բիլի Ջինի երաժշտության ներքո, որը որ Ռաֆուն էր կազմակերպել, շշմել էին բոլորը ու տենց իանց համար էր շոկ, հենց այդտեղից սկսվա, որ այսօրվա հարսանիքը տենց ինքը հարսանիքին տենց տրադիցիոնի հարսանիքի նման չի լինել, էլի։ Այսօր Անդոն և Մերին արդեն ծնող են, այս տարի ամռան վերջին ծնվեց նրանց առաջնեկը։ 40 օրեկան երեխա է ու նենց է խնդում, չգիտեմ այդ վիդեոն երևի դուք հետ տեսած կլինեք, նենց է ժպտում, մեծ մարդ ու նման ոնց որ հասկանա, ու մի հատ իրական մի հատ նկար ունեմ, ես ու ինքը, տենց գիրկս ինքը, այդ ավելի քիչ էր տարիքով, մոտ 15-16 օրեկան, հա, այդ նկարի մեջ ինքը նենց է նայում ապարատին, ապարատի մեջ, օբյեկտիվի մեջ, նենց է նայում, ոնց որ մեծ մարդ լինի, այդ ստում է երեխեն ինձականշ է։ Գեղեցկուհի Օքսանա Ֆյոդորովայի և ռուսական երգիչ Նիկոլայ Բաքսկովիս իրավեպն այդպես էլ չունեցավ իր դրամաբանական եզրահանգումը։ Փոխարենը գեղեցկուհին 2011 թվականի հոկտեմբերի 16-ին ցուցակադրվեց իր ներկայիս ամուսնու Անդրեի հետ, ով նա մինչ օրս ոչ մեկին հայտնի չէ։ Այդ ինֆորմացիան փակ է, սակայն հայտնի դարձավ, որ նա ՖՍԲ-ի սպա է։ Ինչևէ, Օքսանա Ֆյոդորովայի ամուսինը կտրականապես դեմ էր, որպեսզի ցուցակադրությանը ներկա գտնվի։
ընդունվել շոու բիզնեսի ներկայացուցիչները։ Սակայն Օքսանան ուղղակի չէր կարող չհրավիրել իր ամենամտերիմ ընկերուհուն, պրոդյուսեր Յանա Ռուդկովսկային, ով եւ Twitter-ում շարքման մեջ դրեց այդ սենսացիոն նուրը։ Ինչևէ, ես սիրով շնորհակալ եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա ամենից ամենաազգային արձանիկների տասնյակը։ Դերասանուհի Արփինե Իսրայելյանի սիրո պատմությունը մենք այս տարի հասցրեցինք անդրադառնալ ամենից ամենաաստղային սիրո պատմություններում։ Այդ ժամանակ Արփինեն եւ նրա ընտրյալը Ներսես Սեթրակյանը դեռ նշանված էին։ Եվ ահա սեպտեմբերի 15-ին տեղի ունեցավ նրանց հարսանյաց հանդիսավոր արարողությունը։ 1 տարի ընկերություն անելուց հետո նշանվեցինք։ 1 տարի նշանված լինելուց հետո արդեն տեղի ունեցավ հարսանիքը։ Հարսանիքի օրը ես ու Ներսեսը որոշեցինք, իհարկե, ծնողների հետ միասին։ Նախապատրաստական աշխատանքները հիմնականում Արփինեն էր ղեկավարում։ Այդ հարցում նրան շատ օգնեց իր ընկերուհին, մասնագիտությամբ դիզայներ Քրիստինա Կարապետյանը։ Սակայն այդ ամենին անդրադառնանք հերթով։ Քանի որ Ներսեսը հիմնականում ամեն օր աշխատանքի է լինում, այդ հարսանիքին պատրաստվելու process-ը ամենաշատը ընկած էր իմ ուսերին, բայց ամեն դեպքում Ներսեսը գրեթե ամեն ինչ թողնում էր իմ որոշմանը։ Հարսանյաց հանդիսության դիզայներական բոլոր լուծումների համար ընտրվեց նուրբ բաց տիրանագույնը, իսկ ձևավորման համար մարգարիտը։ Մայրիկիս խորհրդով դիմեցի մի հարսանյաց սրահի, միասին նստեցինք, զրուցեցինք եւ արդյունքում ես նույնիսկ չեմ էլ հասցրել ասել, թե ինչ եմ ուզում։ Նա միանգամից պատկերացրեց իմ բնավորությանը եւ իմ ազմացքին համապատասխան ամեն ինչ նկարեց։ Պարտադիր պոչ էի ուզում, երկար պոչ եւ երկար քող։ Պոչի վրա արեցինք մարգարիտներ։ Հավաքվեցինք ընկերուհիներով, որպեսզի պատրաստենք տարոսիկները։ Այդտեղից սկսվեց իմ անմիջական մասնակցությունը պատրաստության հետ կապված, ու այդտեղից սկսվեց ամեն ինչ։ Մենք ես պատրաստեցի տարոսիկները, Արփինեն իհարկե ինձ շատ օգնեց։ Մենք պատրաստեցինք հրավիրա տոմսերը, փուչիկի համար նախատեսված արկղը, բաժակները, մոմերը։ Իհարկե ես մի քիչ շատ էի խանգարում, եւ նայած միշտ նախատեսում եմ, փչացնում ես դու ձեռք մի տուր։ Երբ եկավ հարսանիքի օրը, ես շատ էի հուզվում, հատկապես այն ժամանակ, երբ մտա եկեղեցի մի փոքր ուշացա։ Եվ ես փնտրում էի Արփինեին, ասում էի, որտեղ է մեր հարսիկը, այնինչ նրանք արդեն ամուսնանում էին, եւ բախտս բերեց, որ ես մինչև վերջ չէի ուշացել եւ հասցրեցի ականատես լինել, թե նրանք ինչպես են ամուսնանում։ Իսկ եկեղեցուց հետո մենք մոտ ընկերուհիներով գնացինք Արփինեի եւ Ներսեսի սենյակը զարդարելու։ Անդրադառնանք բուն հարսանիքին, որը կազմակերպվեց հայկական բոլոր ավանդույթների համաձայն։ Մն հարսանիքին հրավիրված էին մտերիմներ, հարազատներ, բարեկամներ, ընկերներ, արտասահմանից եկել էին մեր բոլոր բարեկամները։ Հրավիրվածների ցուցակում էին Միքայել Դովլացյանը, Հարություն Խաչատրյանը, Սուրեն Բաբայանը, Ժան-Պյեր Նշանյանը, իմ եւ Ներսեսի աշխատակազմերը։ Այնտեղ գտնվող մարդկանցից շատ-շատերը շատ լավ երգում էին եւ պատրաստական գրեթե բոլոր ովքեր որ կարող էին երգել, երգեցին։ Առանձնակի ջերմությամբ Արփինեն եւ Ներսեսը նշում են իրենց բոլոր հյուրերին։ Մեղրամիսը ինչպես եւ նախորոք որոշել էինք, անցկացրինք Շարմ էլ-Շեյխում, բայց ոչ մենակ, Ներսեսի եղբայրը իր կնոջը հենց այդ նույն օրը ամուսնացան եւ մեզ հետ միասին դրան ճանապարհորդության։ Հարսանյաց հանդիսությանը հաջորդեց Մեղրամիսը։ Արփինեի հարսանյաց հանդեսի բացառիկ իրավունքը տրված էր մեր ամսագրին լուսաբանելու հարսանյաց հանդեսը, պաշտոնապես իհարկե։ Արփինեն այն հարսնացուներից է, ովքեր շատ վաղ կայացրեցին ըստիս որոշում մտնելու այդ ամուսնական բավական ծանր պարտականությունների մեջ, բայց ես կարծում եմ, որ յուրաքանչյուր մարդ ինքն է իր ավասը ընտրելու այն ժամանակը, որն իր համար ամենահարմարն է այդ որոշմանը գալու։ Թե ինչպես է դասավորվելու Մելչիքերթի հետագա ընթացքը բարձ կդառնակարճատև ընդմիջումից հետո։ Մնացեք մեզ հետ, մենք դեռ կվերադառնանք։
Անդրադառնալով համաշխարհային մեծության աշխային հարսանիքներին, անպայման ուզում եմ առանձնացնել մեր ազգակցուհուն 66-ամյա Շերինով բոլորովին վերջերս հայտարարեց, որ պատրաստվում է ամուսնանալ։ Դա երկչուհու համար լինելու է թվով 3-րդ բուսակադրությունը։ Իդեպ երկչուհու ընտյալը 42-ամյա բայքեր Թոմ Մելտեսն է, ում հետ բուսակադրությունը նախատեսվում է այս տարի հոկտեմբերին Լաս Վեգասում։ Իդեպ Շերին ու Թոմը միմյանց վաղուց են ճանաչում և բուսակադրությունը նախատեսվում էր դեռ 2008 թվականին, սակայն երկչուհու խիտ աշխատանքային գրաֆիկը այն անընդհատ հետաձգում էր։ Սակայն այս տարի Շերի որդիները ուղղակի համոզեցին մայրիկին դիմել այդ քայլին, պատճառաբանելով ու մեկնաբանելով, որ դա ևս մեկ շանս է իրենց մայրիկին լինել երջանիկ, և երկչուհին վերջի վերջո մի փոքր երկմտելուց հետո ասեց իր «այո»-ն։ Թե ինչ կստացվի արդյունքում, դեռևս ժամանակը ցույց կտա, դե իսկ ես սիրով շարունակում ներկայացնել ձեր ուշադրությանը մեր հայ ամենից ամենաաստղային հարսանիքները։ Երբ մենք պատրաստում էինք այս անվանակարգը, այդ ընթացքում տեղի ունեցավ ևս երկու աստղային հարսանիք, որոնք մենք բնականաբար չէինք կարող անտեսել։ Հարսանիքներից մեկը ծանրամարտի ասպարեզում մեծ նվաճումների հասած ծանրորդուհի Ռիփսի Մեխուրշուդյանի և Տարոն Թովմասյանի հարսանիքն է։ Նրանք ամուսնության անմիջապես հաջորդ օրը մեկնեցին քաղաքից։ Այդ պատճառով նրանց հետ մեր հարցազրույցը տեղի ունեցավ հեռախոսով։ Ռիփսիմեն և Տարոնը դեռ մանկության ընկերներ են։ Նրանք նույն գյուղից են, միասին հաճախել են դպրոց, սպորտի, և այնպես ստացվեց, որ 2007 թվականին նրանք երկուսն էլ մեկնեցին Եվրոպայի երիտասարդական առաջնության։ Հենց այնտեղ էլ արթնացավ սիրո զգացմունքը։ 3 տարի անց 2011 թվականի ապրիլի 27-ին Ռիփսիմեն և Տարոնը նշանվեցին։ Ռիփսիմեի զբաղվածությունը սպորտում փոքրինչ խանգարում էր հարսանիքը շուտ կազմակերպել։ Առաջնություններ, մարզումներ, այնուհետև օլիմպիական խաղեր, և ահա 2012 թվականի օլիմպիական խաղերից հետո հստակ որոշվեց, որ հարսանիքը պետք է անպայման կայանա ու կայանա 12-12-12 տարեթվին։ Սակայն օրը փոփոխվեց։ Բանն այն է, որ արտասահմանից մի քանի օրով եկել էր Ռիփսիմեի քույրը, և ընտանեկան ընդհանուր խորհրդով որոշվեց հարսանիքը շուտ կազմակերպել։ Արդյունքում Ռիփսի Մեխուրշուդյանը և Տարոն Թովմասյանը ամուսնացան հոկտեմբերի 18-ին։ Անդրադառնանք հարսանիքին, այն կազմակերպված էր հին հայկական ավանդույթներին համաձայն։ Հարսի շրջազգեստը Ռիփսիմեն ընտրեց իր քույրիկի և ամուսնու եղբոր հետ։ Այն հատուկ բերվեց Բելգիայից, հագուստը դարձյալ դասական ավանդական ոճի մեջ էր։ Ինչ վերաբերում է հարսանյաց հարդարանքին և այլ պարագաներին, ապա օգտագործված էր ծանրաձողի գաղափարը։ Ծանրաձողի տեսք ունեին անգամ տարոսիկները և հարսանեկան տորթը։ Հյուրերի ցանկում կարելի էր տեսնել ոչ միայն հարսուփեսայի մտերիմներին և հարազատներին, այլև հայկական սպորտի ողջ էլիտային։ Հարսանիքի ժամանակ եղան մի շարք անակնկալներ։ Օրինակ, Տարոնի հորեղբայրը հատուկ այդ առիթով հրավիրել էր Արամեին, ով գեղեցիկ նվեր մատուցեց նորապսակներին երգի տեսքով։ Նվեր երգով հանդես եկան նաև Դավիթ Եղիազարյանը, Դավիթ Մշեցին։ Հեռախոսազանգով էլ նորապսակներին շնորհավորեց Սոֆի Մխեյանը։ Մի խոսքով, գեղեցիկ հուշեր մնացին այդ հարսանիքից թե նորապսակների և թե հրավիրված հյուրերի մոտ։ Ներկա պահին Ռիփսի Մեխուրշուդյանը և Տարոն Թովմասյանը վայելում են իրենց մեղրամիսը։ Ռիփսիմեին, ինչպես ես, այնպես էլ շատ-շատերը մշտապես տեսել են մարզական իրավիճակներում, և շատ հետաքրքիր էր նրան տեսնել հատկապես հարսնացուի կարգավիճակում և հարսանեկան զգեստով, շպարով, վարձահարդարմամբ։ Պետք է ասեմ, որ բավական հետաքրքիր հարսանյաց արարողություն ունեցան, ինչի պաշտոնական իրավունքը դարձյալ տրված էր մեր ամսագրին լուսաբանելու, և պետք է ասեմ, որ այն լուծումները մարզական, որ տրված էր տորթի կամ տարոսիկների տեսքով, շատ հետաքրքիր լուծում էր և շատ ինքնատիպ, շատ հետաքրքիր և գեղեցիկ զույգ էր, շնորհավորում եմ իրենց։ Ուրախ եմ, որ ընդգրկում ենք ոչ միայն աստղերին շոու բիզնեսի մեջ, այլ նույնիսկ մեր սպորտային աստղերի մասին, որոնց մասին սովորաբար մոռանում են ու չեն հիշում, չեն ասում, որտեղ իրենք շատ մեծ բարձունքների են հասնում, մեր հայ դրոշը բարձրացնում են ավելի շատ, քան ստե մեր աստղերը, և ուրախ եմ, որ իրենց մասին մենք անդրադարձ ենք ձեր ծրագրի մեջ։ Բուսական շոու բիզնեսի պրիմադոննա Ալլա Պուգաչովայի և Մաքսիմ Գալկինի բուսակադրության մասին դեռ շարունակում են խոսել ու խոսել, հրապարակ բերելով նորանոր մանրամասներ իրենց անձնական կյանքից։ Սակայն այդ բուսակադրությունը արդեն կայացած փաստ է, և պետք չէ այդքան մանրամասնել ու անդրադառնալ նրանց անձնական կյանքին։ Եվ ինձ մնում է միայն ներկայացնել ևս մեկ ամենից ամենաաստղային հարսանիք, որի մանրամասները դիտում ենք հենց այս պահին։
Դերասան Ալեքսանդր Բաբասյանի կերտած սերիալային կերպարն այսօր շատ պոպուլյար է։ Նա ևս նշեց իր հարսանիքը մեր այս հաղորդման պատրաստման ընթացքում։ Հոկտեմբերի 28-ին տեղի ունեցավ այդ հանդիսավոր արարողությունը, սակայն դրան նախորդել է շատ գեղեցիկ սիրո մի պատմություն։ Всю жизнь я прожила в Москве. Прошлым летом я приехала на каникулы. Մենք ծանոթացանք շատ պատահական ընդհանուր ծանոթի միջոցով, որից հետո արդեն ժամանակի ընթացքում համակրանքը վերածվեց սիրո։ Этим летом он приехал ко мне на защиту диплома. На самом деле был это сюрприз для меня, я не ожидала. Приезжаю в институт, и стоит он с огромным букетом цветов. И уже какая там защита, мне не до защиты совершенно. Երկու ամիս ընթացքում տեղ ունեցավ եւ նշանադրությունը, երկու ամիս եւ մեկ օր հետո տեղ ունեցավ նաեւ հարսանեկան արարողություն։ Հարսանյաց հանդիսությունը պետք է լիներ շատ շքեղ եւ օրիգինալ։ Միաձայն որոշեցին Ալեքսանդրն ու Լիլիթը եւ դիմեցին համապատասխան մի ընկերության, որը կազմակերպեց թերևս ողջ հանդիսությունը։ Մեր հարսանիքի ֆիշկան պետք էր կինոն։ Գայանն ամեն ինչ մեզ օգնեց։ Կինոլենտը, красная ковровая дорожка, Оскар, весь зал был украшен именно в этом стиле։ Նախքան հարսանիքին անցնելը անդրադառնանք հարսի կերպարին, որը մանրակրկիտ մտածվել էր Լիլիթի կողմից։ Заказала три платья, да, с Италии мне привезли. Получается чисто случайно, Саша показывает платье, говорит: "Посмотри, какое красивое". И получается то, что именно это платье из троих, которых я заказала с Италии, одно я приобрела. И это платье было именно то, которое показал мне мой супруг. Անդրադառնանք հարսանյաց հանդիսության, որն իր մեջ կրում էր եւ հայկական ավանդական տարեր, եւ նորամուծություններ։ Առանձնահատուկ շքեղություն հարսանիքին հաղորդում էր մոտոցիկլետներով ուղղորդվող հարսանեկան էսկորտը, որը փոքրինչ հիշեցնում էր Էդի Մերֆիի մասնակցությամբ ճանապարհորդություն դեպի ամերիկա գեղարվեստական ֆիլմը։ Պասադոպել որոշեցինք պարենք առաջի հարսանեկան առաջի պարը։ Это танец страсти из кинофильма Зорро, так как мы оба талантливые и способны к танцам, да, к движениям, мы очень быстро его выучили. Going, мы к этому ничего, вот мы разозлился, остался. Танец был поставлен ученицей Софии Девоян, и у меня на самом деле был еще очень, так скажем, особенный танец невесты, потому что были сшиты перчатки неоновые, лица моего не видно было, и танец начинался с того, что было все в темноте. Все в тумане, в темноте, и были видны только руки. Նաև ներկա գտնվողները ասեն, որ բավականին գեղեցիկ էր նաև երեք աղջիկների պարը, նեոնային լույսերի արդյունքում շատ գեղեցիկ պար ստացվեց, լարերով պարեր կոչվում, վերջում էլ շատ գեղեցիկ A+L սարքեցին այդ լարերով, որը ուղիղ հարսի պես է սեղանի դիմացեր, այսինքն շատ գեղեցիկ ստացվեց այդ ամեն ինչը։ Несмотря на погоду, то что на улице как никак осень, мы все равно решили, торт должен быть был на открытом воздухе. После того, как разрезали торт, начался мгновенно салют, и следом за этим начался танец Берт. Նայվելի մեր դիզայների գաղափարներ, հետաքրքիր սրտիկներ էր պատրաստել, մի կողմից սպիտակ թուղթեր, որի վրա հնարավոր էր գրվել մաղթանքներ, եւ այնտեղ կար ծառ, որի վրա կախվում էին այդ մաղթանքները։ Ինչ վերաբերում է Մեղրամսին, ապա այն նախատեսվում է եկող տարվա ամռանը։ Բացառիկ անդրադարձը տրված էր հենց մեր ամսագրին, այս պատճառով ամենայն մանրամասնությամբ, լուսանկարների միջոցով եւ տեղեկատվությամբ ծանոթ են նրանց հարսանյաց հանդեսի իրադարձությունների զարգացմանը, եւ պետք է ասեմ, որ բավական հետաքրքիր մտածված հարսանյաց հանդես են ունեցել։ Եվս մեկ բացահայտումներով լի ամենից ամենաաստղային տասնյակ ներկայացրեցինք այսօր ձեր ուշադրությանը, եւ այդ ամենին թերևս ավելեմ, որքան ավելի շատ աստղային զույգեր ստեղծվեն մեր հայկական շոու-բիզնեսում, այդքան ավելի լավ։ Եվ մաղթենք նրանց անհոգ, երջանիկ, սիրով լի ամուսնական կյանք եւ փոքրիկ բազում բալիկներ։ Եվ ինձ մնում է միայն ասել, որ հաջորդ շաբաթ էլ մեզ սպասում է շատ հետաքրքիր մի անվանակարգ, այնպես որ ակտիվ հետևում ենք անոնսներին, բացահայտում անվանակարգը, տասնյակը, եւ իհարկե ակտիվ քվեարկում այն աստղերի օպտինում կցանկանաք տեսնել առաջատար դիրքերում, իսկ մենք կհանդիպենք արդեն հաջորդ կիրակի ամենից ամենաժամանցային ATV-ի եթերում։ Հաջողություն։
Հագուստը տրամադրեց InStyle հագուստի և աքսեսուարների խանութ սրահը։ Դիմահարդարումն ապահովել է Makeup Studio դիմահարդարման սրահը։ Վարսահարդարումն ապահովել է Jasmine գեղեցկության սրահը։ Նկարահանման աջակցեցին Blanche հարսանյաց սրահը, Պեկին չինական ռեստորանների ցանցը։ Ba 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 ba